Դավիթ Անանյանին իմ քայլը խմբակցությունն էր հրավիրել պատասխանելու պարգևավճարների վերաբերյալ հարցերին։ Հանդիպումը Դավիթ Անանյանի ու պատգամավորների պնդմամբ աշխատանքային քննարկում էր փակ դռների հետևում։ Մի քանի ժամ տևած քննարկումներից հետո Դավիթ Անանյանը դուրս եկավ ու հայտարարեց, որ ինքն իրեն բավարարված է զգում, որովհետև պատասխանել է բոլոր հարցերին։ Նա կրկին չգաղտնազերծեց Պեկուն պարգևատրումների իրական թվերը, սակայն հայտարարեց, որ իրավաբանների հետ փորձում են այդ տեղեկությունը հրապարակելու միջոց գտնել։ Նրա պնդմամբ 8 միլիոն դրամ պարգևատրում չի ստացել տարեվերջին։ 9 միլիոն պարգևատրում գոյություն չունի, 8 միլիոն չկա, 7 միլիոն չկա, 6 միլիոն չկա, չկա։ Պեկ նախագահը չհստակեցրեց, թե դեկտեմբերին միան նվակ որքան գումար է ստացել։ Դավիթ Անանյանի պնդմամբ իր եկամուտները ամիսը 2 միլիոն 300 հազարը չեն գերազանցում աշխատավարձը, հավելավճարը եւ պարգեվատրումները միասին։ 23 միլիոնը բաղկացած է 4.8 միլիոն ֆինանսների նախարարությունից եմ ստացել, 18.5 միլիոն ստացել եմ պետական եկամուտների կոմիտեից։ 4.8-ը ստացել եմ 4.5 ամսվա համար, 18.5-ը ստացել եմ 7.5 ամսվա համար։ Հիմա 8 միլիոն չկա այդ տիպը, հետ եմ ասում։ Եթե դուք բաժանեք 7.5-ի, կստանաք մոտավորապես միջին 2.3 միլիոն։ Իմ եկամուտները ամսական 2.3 միլիոնը չեն գերազանցում։ Փակ քննարկումից հետո իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հայտարարեց, որ կա խնդիր, մի կողմ թույլատրվում է պարգևավճարներ տրամադրել, մյուս կողմից հասարակությունն անարդարության զգացում ունի։ Մենք ուզում ենք ունենալ արդյունավետ պետական ինստիտուտներ, պետական համակարգ, որտեղ հանրության կողմից եւ հանրությանը հուզող խնդիրները լուծում են ստանում։ Եվ մյուս խնդիրը, այո, կա որոշակի այդ զգացողությունը հանրության կողմից անարդարության մթնոլորտը, որը պիտի տեսնենք որտեղ է այս ոսկե միջինը։ Լիլիթ Մակունցը հայտարարեց, որ Դավիթ Անանյանից բացի այլ գերատեսչությունների ղեկավարներ են առաջիկայում հրավիրվելու խորհրդարան, որոնց հետ կքննարկեն օրենսդրական լուծումները։ Նա չհստակեցրեց, թե հատկապես ինչ խնդիրներ է լուծելու օրենսդրական փոփոխությունը։ Զորափարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։